Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» սերիալում զարգացումները գնալով ավելի լարված և պայթյունավտանգ են դառնում։ Վերջին սերիալներում ստեղծված մթնոլորտը բառացիորեն շիկացած է։ Հարաբերությունները սրվել են, հին հաշիվները նորից բացվել, իսկ ամեն մի հայացք արդեն վտանգի նախանշան է հիշեցնում։ Այս ֆոնին ամենաքննարկվող թեմաներից մեկը Գրիշոյի անսպասելի հայտարարությունն է։ Նա ցանկանում է ռինգում կռվել Լեոյի հետ։ Թվում է սա պարզապես մարզական մենամարտ չէ, սա հին վիրավորանքների կուտակված ատելության և անձնական պայքարի արտահայտություն է։ Գրիշոյի խոսքերից ու պահվածքից շատերը զգացին, որ նա ռինգ է մտնում ոչ միայն հաղթելու, այլ ապացուցելու համար ինչ-որ մեկին կամ գուցե ինքն իրեն։ Հեռուստադիտողների շրջանում արդեն ակտիվ քննարկումներ են սկսվել, արդյոք պատմությունը կրկնվում է։ Նախկինում մենք տեսել ենք, թե ինչպես մեկ սխալ քայլը կարող է ճակատագրական լինել։ Սերիալը հայտնի է իր կտրուկ ու անսպասելի շրջադարձերով, և հենց այդ պատճառով էլ շատերը մտահոգ են, որ այս մենամարտը կարող է ունենալ ծանր հետևանքներ։ Լեոն իր հերթին կարծես ավելի զուսպ է, բայց նրա լռության մեջ կա որոշակի լարվածություն։ Նա հասկանում է, որ սա սովորական մրցակցություն չէ։ Գրիշոյի հայացքը հուշում է, որ նա պատրաստ է գնալ մինչև վերջ, իսկ եթե ռինգում ինչ-որ բան դուրս գա վերահսկողությունից, եթե հարվածը չափից դուրս ուժեղ լինի, եթե պահի տակ արված քայլը վերածվի ողբերգության, սերիալի դրամատուրգիան հաճախ կառուցվում է պատմության կրկնության գաղափարի շուրջ, անցյալում եղած սխալները կարծես մշտապես փորձում են նորից ներխուժել ներկա։ Հնարավոր է սցենարիստներն հենց այս գծով էլ տանեն զարգացումները, ցույց տալու համար, որ վրեժը երբեք լավ ավարտ չի ունենում։ Եթե Գրիշոն ռինգում առաջնորդվի ոչ թե սպորտային կանոններով, այլ անձնական ատելությամբ, հետևանքները կարող են ծանր լինել ոչ միայն Լեոյի, այլ նաև իր համար։ Կան երկրպագուներ, որոնք ենթադրում են ամենածանր տարբերակը՝ Լեոն կարող է ոչ միայն պարտվել, այլ նաև լուրջ առողջական խնդիրներ ունենալ։ Սա կդառնա ամբողջ պատմության շրջադարձային կետը։ Այդ դեպքում սերիալը կմտնի նոր փուլ՝ մեղքի զգացում, դատապարտում, ներքին պայքար և գուցե նույնիսկ իրավական հետևանքներ։ Իսկ եթե Լեոն հաղթի, այդ դեպքում կփոխվի ուժերի դասավորությունը, և Գրիշոյի կերպարը կարող է կոտրվել ներսից։ Հնարավոր է նաև երրորդ, ավելի խորքային տարբերակը՝ մենամարտը կդառնա հերոսների վերափոխման կետ։ Երբեմն ռինգում հաղթում է ոչ թե նա, ով ուժեղ է ֆիզիկապես, այլ նա, ով կարողանում է զսպել իրեն։ Եթե Լեոն կարողանա պահպանել սառնասրտությունը, իսկ Գրիշոն չանցնել սահմանը, գուցե ողբերգությունից խուսափեն։ Բայց գոյամարտի աշխարհում ամեն ինչ այնքան էլ պարզ չէ։ Մի բան հստակ է՝ առաջիկա սերիաները լինելու են լարված, խուզական և անչափ քննարկվող։ Ռինգն այս անգամ պարզապես սպորտային հարթակ չէ, այն դառնում է ճակատագրերի խաչմերուկ, իսկ թե արդյոք պատմությունը կրկնվելու է, թե հերոսները վերջապես կկոտրեն անցյալի շղթաները, դա կպարզվի շատ շուտով։ Հեռուստադիտողներին մնում է միայն սպասել և պատրաստվել հերթական ուժեղ ու ցնցող զարգացումներին։ Իսկապես հեռուստասերիալում լինելու է նոր կերպար, թե արդեն գործող կերպարներից հնարավոր է ինչ-որ մեկին սիրի Դավիթը։ Գործող կերպարներից մնում է միայն Սարիկի քույրը և Էլիզ Մելիքյանի մարմնավորած կերպարը։ Արդյոք նրանք համապատասխան են Դավիթի հետ, թե ոչ, ցույց կտա ժամանակը, թե ինչ է որոշել սցենարիստը, ևս ցույց կտա ժամանակը, բայց որ արդեն ժամանակն է, որ Դավիթը սիրի, դա արդեն փաստ է։ Հեռուստասերիալի ինստագրամյան պաշտոնական էջում հրապարակվել է Դավիթի մասնակցությամբ նոր տեսանյութ, որին կից գրված է. «Դավիթի կյանքում սերն է պակասում։ Ինչ եք կարծում»։ Իսկ սա հենց այնպես չէ։ Հեռուստասերիալի ինստագրամյան էջում երբեք հենց այնպես տեսանյութեր ու լուսանկարներ չեն հրապարակվում։ Սա սկիզբն է, որ շատ շուտով Դավիթի կյանքում հայտնվելու է մեկը։ Ո՞վ է նա, ով է սցենարիստն ու ռեժիսորը տեսնում Դավիթի կողքին, ով կլինի այդ դերասանուհին։ Սրանք հարցեր են, որոնք հետաքրքրում են հեռուստադիտողներին, իսկ պատասխանները շատ շուտով։ Այնպես որ բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի չկորցնեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը։ Շատ շուտով ձեզ համար կբացահայտենք, թե ով է լինելու նոր կերպարը, ում է նա մարմնավորելու և ինչպիսի կերպար է լինելու։ Եվ համոզված ենք, որ հաստատ գեղեցիկ սեր է ցուցադրվելու, այնպես որ մնացեք մեզ հետ։ Մի կորցրեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը, ավելին՝ մի փոքր ուշ։
Գոյամարտ հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, իսկ հեռուստասերիալում իսկապես թեժ է։ Դավիթ Պապը հիվանդանոցում հանդիպեց որդուն երկար տարիներ անց։ Իհարկե, նրա համար հեշտ չէ տեսնել որդուն, հատկապես այն բանից հետո, ինչ կատարվել էր։ Սակայն նա փորձում է փակել նրա սիրտը տանող ճանապարհը, որովհետև հասկանում է, որ Ավոն ամեն ինչում մեղավոր է։ Նա չբերեց իր որդու երեխային, գոնե այդ ժամանակ հաստատ կստանար ներում։ Բայց շատ շուտով Պապը հանդիպելու է Թորանը։ Հրապարակված տեսանյութերից ու լուսանկարներից երևում է, որ Ռոզին երեխայի հետ եկել է Ավոյի հայրական տուն, իսկ դա նշանակում է, որ նրանց կապերն ամրապնդվելու են։ Նա հավանաբար փորձելու է պարզել, ով է Ավոն, ովքեր են նրա ծնողները և գալու է այդ տուն։ Թե ինչ նպատակ է այդ ամենը հետապնդելու և ինչ է նշանակելու Էռնայի կերպարի համար այս ամենը, կիմանաք շատ շուտով, այնպես որ հեռուստասերիալում իսկապես թեժ է, իսկ Ավոյի շուրջ օղակը գնալով նեղանում է։ Հունանն արդեն կասկածներ ունի, որ Ավոն երկակի կյանք է վարում, իսկ դա նշանակում է, որ Ավոյի կյանքում ամեն ինչ հեշտ չի լինելու, այսուհետև նա վերահսկվելու է Հունանի կողմից, իսկ դա նշանակելու է, որ փողի աղբյուրն է կտրվում։ Դե ինչ, սպասեք հետաքրքիր զարգացումների ու նոր տեսանյութերի շատ շուտով։